Ար ջան, ինչ կա։ Նորմալ ախպերս, դու ասա։ Սովորական, նորմալ ախպերս։ Գիտես ինչ էի մտածում։ Ասում եմ սոկերի, գարեջրերի, պոլուֆաբրիկատների արտադրողները ոնց անեն, որ իրանց վաճառքը ավելանա։ Դե իրանց առաջնային պայմաններից մեկն է, որ իրանց ապրանքը ցուցափեղ սառնարաններով ցուցադրություն կարողանան ապահովեն, որը համապատասխան ջերմաստիճանը կապահովի, անխափան կաշխատի ու լիքը վաճառքներ կբերի։ Իսկ մենք ինչ առաջարկներ ունենք իրանց։ Մենք կարանք իրանց առաջարկենք լիքը լավ բաներ, առաջնահերթ պրոֆեսիոնալ սառնարաններ, սառցարաններ, կախված մարդկանց բիզնեսի տեսակից։ Ինչպես նաև կարանք առաջարկենք սպասարկում սառնարանների։ Ասեմ ավելին, եթե բիզնեսը արդեն գործում է ու ինքը ունի ձեռք բերած սառնարաններ, որոնք ունեն սպասարկման կարիք, մեզանից սառնարան ձեռք բերելու պարագայում իրանք ունենում են սառնարանների free of charge սպասարկման, որը իրանք կարան օգտագործեն իրանց մյուս սառնարանները սպասարկելու համար։ Այսինքն, օրինակ, մեզանից վերցրել է 50 հատ սառնարան, բայց ինքը շուկայում ունի տեղադրված 500 սառնարան, 4%-ի չափով իր ձեռքբերման ինքը կարա ուղղի, որ սպասարկի իր շուկայի սառնարանները։ Ու դրանից հետո, երբ որ տեսնի մեր որակը, բնականաբար պայմանագրով մենք կարանք սպասարկենք իր սառնարանները, սառցարանները։ Շատ հետաքրքիր բան ես ասում։ Ինքը իրականում ուժեղ առաջարկ է մեր շուկայի համար, որովհետև ինքը ազատում է սառնարանային տնտեսությունում իր բոլոր գլխացավանքներից։ Այսինքն, պահեստամաս ձեռք բերել, Աչքերը ծովա, ծովա, եթե նա չէ պահել, պահել, ով Այսինքն մենք առաջարկում ենք համ որակյալ սառնարաններ, սառցարաններ, համ ընդհանուր սպասարկում եւ անհատական սպասարկում, համ պահեստամասերի վաճառք, ճիշտ հասկացա։ Անպայման։ Ու այդ ամեն ինչը կոմբո փաթեթով, պայմանագրով, փոխանցումով ներկայացնում ենք մեր հաճախորդներին։ Հետաքրքիր առաջարկ է, սպասենք հաճախորդների արձագանքին։ Տեսնենք, նշված հեռախոսահամարով, որ TikTok-յան էջում կա, կարաք զանգահարեք ու մնացած մանրամասները մենք կեն առաջարկը ձեզ կուղարկենք։